Բարև ձեզ, հայրելի ակնդիրներ, այսօր ես ուզում էի խոսել Ալեքսանդրապոլի պայմանագրի մասին, բայց ճիշտն ասած մտածեցի, որ առանց դրան նախորդած ժամանակահատվածի կարևորագույն իրադարձություններին անդրադառնալու հնարավոր չէ հասկացնել, թե ինչպես դա եղավ. Դրա համար մենք այսօր կխոսենք դրան նախորդած ամենակարևոր իրադարձության, որի հետևանքով էլ բռնկվեց թուրք-հայկական պատերազմը, Հայաստանը պարտություն կրեց և կնքվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Կխոսենք արևելքի ժողովրդների առաջին համագումարի մասին, որը տեղի ունեցավ Բաքվում 1920 թվականի սեպտեմբերի 1-ից 7-ը։ Ես այստեղ վերնագիր եմ դրել, մենք արթնացրինք հրեշին։ Սա Բուխարինի խոսքերն է, ես կբացատրեմ, թե ինչու նա ասաց։ Ընդհանրապես ցավոք սրտի շատ քիչ անդրադարձ կա բոլշևիկների և երիտթուրքերի հարաբերությունների մասին, ավելի շատ քիչ թե շատ խոսվում է երիտթուրքերից ածանցված քեմալականների և բոլշևիկների մասին, փորձանալով քեմալին և քեմալականին ներկայացնել իբրև սրանք նորույժ էին, ոչ իհարկե այդպես չէ, քեմալը ինքը երիտթուրք էր, անգամ Թաշկիլաթե Մախսուսայի անդամ, հետևաբար ըստ էության երիտթուրքերը շարունակեցին, ինչպես շատ գիտնականներ են գրում, իշխել Թուրքիա Հանրապետությունում մինչև 1950-ականները։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո, երբ Թուրքիան պարտվեց, Ռուսաստանն էլ, ինչպես մենք նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ խոսել էինք, Բրեստ-Լիտովսկի պայմանագրով 1918 թվականի մարտի 3-ին դուրս էր եկել պատերազմից, և երկու երկրներն էլ հայտնվել էին արևմուտքի դեմ դիմակայության և հակամարտության մեջ, բնականաբար պիտի փորձ անեին ավելի մերձենալու։ Առաջին նախաձեռնությունը, առաջին քայլը պատկանում է բոլշևիկներին, ովքեր 1919-ի մայիսին Սիմյոն Բուդյոնուն ուղարկեցին Քեմալ Փաշայի մոտ, Մուստաֆա Քեմալի մոտ, որը Տրապիզոնի մոտ Հավսա քաղաքում էր, և առաջարկեցին աջակցություն, այսինքն օգտագործել թուրքական իսլամական աշխարհ արևմուտքի դեմ եղել է ռուսական քաղաքականության քայլերից, հետևական քայլերից մեկը։ Եվ այստեղ դուք տեսնում եք, հենց այս սկզբնախյուրներից մեկն է, որի մեջ նկարագրված է Քեմալի և Բուդյոնու հանդիպումները։ Բայց այսօրվա բառով ասած ինստիտուցիոնալ, այսինքն հաստատությունների ձևով հարաբերությունները ավելի ուշ շրջանում է գալիս, դա գալիս է, երբ որ ստեղծվեց Կոմինտերնը, Կոմունիստական Ինտերնացիոնալը 1919 թվականի մարտի 4-ին, և Կոմինտերնը շարունակեց գոյություն ունենալ մինչև 1943 թվականը։ Դուք տեսնում եք այստեղ վերևի ձախ անկյունում Կոմինտերնի զինանշանը, որը աշխարհնավերն մուրճ ու մանգաղը, որը ի դեպ հետագայում դարձավ ՍՍՀՄ զինանշանի հիմքը։ Դուք տեսնում եք 1923 թվականի ՍՍՀՄ զինանշանը և 1991-ի կործանման ժամանակ ՍՍՀՄ զինանշանը, ըստ էությամբ մի փոքր ոչական տարբերություն կա և հանրապետության ավելանալը։ Այսինքն ՍՍՀՄ-ը կամ դրան նախորդած Ռուսաստանի Սովետական Հանրապետությունը ի սկզբանե որդեգրել էին համաշխարհային հեղափոխությունը և իրենց համար գործիք էր, պետ գործիքը Կոմունիստական Ինտերնացիոնալն էր։ Հիմա Կոմունիստական Ինտերնացիոնալը համաշխարհային առումով գործունեություն էր ծավալում, բայց այն պահին, երբ որ Եվրոպայում անհաջողություններ ունեցան Գերմանիայում և Ավստրո-Հունգարիայում, բնականաբար պիտի ավելի ուղղորդված, ավելի, այսպես ասած, հստակ նպատակներ դնեին իրենց առջև, և հասկանալով, որ իրենց համար ավելի հեշտ է կառավարել հակա գաղութարարության անվան տակ արևելքի ժողովրդներին, դրա համար որոշվեց 1920 թվականին սեպտեմբերին Բաքվում հրավիրել մի համագումար, որը կոչվեց արևելքի ժողովրդների առաջին համագումարը, որը ըստ էության մնաց միակը, այդպես էլ շարունակություն չունեցավ։ Հիմա Կոմինտերնի ղեկավարները, ղեկավարը Զինովյևն էր, Գյորգի Զինովյևը, հիշենք, այսպես Լենինի
ջեր մաջակիցներից մեկը, որը Լենինի հետ միասին Ռազլիվի շալաշում էր երկար ժամանակ, հետո դե բնականաբար, երբ որ գնդակը արեցին Զինովիևին, դրան մոռացվեց, Կոմինտերնի քարտուղարներ կար Ռադեկը, դուք էստեղ տեսնում եք երկուսի նկարները, որը ևս ձերբակալվեց 37-ին և բանտում 39-ին ծեծելով սպանեցին։ Դա բնական է, այսինքն այդ գիշատիչների պայքարն է, այսինքն Զինովիևը և Ռադեկն էին կանգնած արևելքի ժողովրդների համագումար գումարելու գաղափարի արմատներին, հենց Զինովիևն էլ, որ նա առաջարկեց, ստեղ Բաքվում գումարել այդ համագումարը, դուք էստեղ տեսնում եք այն շենքը, որտեղ գումարվել է արվելքի ժողովրդների առաջին համագումարը, սա Մայլովների, Մայլով կամ Մալյան եղբայրների կողմից կառուցած, ներկայումս Ադրբեջանի պետական ակադեմիական օպերայի բալետ թատրոնի շենքն է։ Գիտեք, Բաքվի այս կարևորագույն և շքեղագույն շենքերի մի զգալի մասը հայերի փողերով էին կառուցվում, հայ ճարտարապետների կողմից, Նիկոլայ Բաևն է այս շենքի ճարտարապետը, և ահա այստեղ էլ 20 թվականի սեպտեմբերին գումարվեց նշածս համագումարը։ Համագումարին ընդհանուր առմամբ մասնակցել է 1891 մարդ, որոնցից իրեն կոմունիստ է համարել 1273-ը, իրենց ազգությունը չի նշել 266 մարդ, և ընդհանրապես 100-ից ավել մարդ չի լրացրել հարցաթերթիկը, որտեղ պարզապես անգրագետ էին, տարաճանաչ չէին, մասնակիցներից ընդամենը 55-ն եղել կին։ Ամենամեծ թվով մասնակիցները, ինչպես տեսնում եք, 235 հոգի, սրանք թուրքերն էին, իսկ թուրք ասածը դա և Թուրքիայի թուրքներ, և Ադրբեջանի թուրքը և այլ։ Հաջորդը պարսիկներն էին, 192, և երրորդը հայերը, հայերն էին։ Իհարկե այս մասնակիցների ցուցակի մեջ դուք կարող եք տեսնել տարբեր այլ ազգություններ, որոնք բոլորովին կապ չունեին արևելքի ժողովրդների հետ, բայց եւ ներկա էին, հասկանալի չի ինչի, միգուցե հետագայում օգտագործելու պայքարի մեջ, հունգարացիներ, լեհեր, գերմանացիներ, չեխեր, լատիշներ, խորվատներ, տեսնում ենք, ուկրաինացիներ։ Հա, ինչու էին հայերը մեծապես ներկայացված, որտեւ ըստ էության հաջորդ թիրախը Հայաստանն էր, սա հիշեք 20 թվականի սեպտեմբերն էր, որին պիտի հաջորդ էր սեպտեմբերի վերջին հարձակումը Հայաստանի վրա, Հայաստանի ռազմակալումը, բաժանումը Թուրքիայի և Ռուսաստանի միջև և ռուսական մասում սովետական կարգերի հաստատումը։ Ինչպես ես ասացի, բուն կազմակերպիչներն էին Զինովիևը և Ռադեկը, այստեղ տեսնում եք այս լուսանկարում, իրենց ասած հերոսական ճառերից մեկի պահում, կլոր շրջանակի մեջ, և շատ կարևոր է Զինովիևի խոսքը, բացման ժամանակ, ես մի հատվածն եմ գրել, որ եղբայրներ, մենք կոչ ենք անում ձեզ սրբազան պատերազմի, Ղազավաթի, առաջին հերթին անգակրական իմպերիալիզմի դեմ։ Սա առաջին անգամ էր, որ ըստ էության փորձ էր արվում դրսի ուժերի կողմից կառավարելու այդ իսլամական մութ ուժերը, սրբազան պատերազմ, Ղազավաթ, որ հիմա ջիհադ նմանաններով հանդես է գալիս։ Սա Զինովիևի բացման ճառի վերցած մի հատված է, սեպտեմբեր 1, 1920 թվական։ Դե տարբեր մարդիկ ևս մասնակցում էին, տարբեր կոմունիստներ, դրանցից հետաքրքիրը իհարկե Անաստաս Միկոյանի մասնակցությունն էր այս, ես կասեի, հայրիս համար չարաղետ համագումարին, և կտեսնեք թե ինչու, և ընդհանրապես չարաղետ իր հետագա չարագուշ հետևանքով, այսօրվա շատ ռադիկալ իսլամական ուժեր հենց այդ ժամանակ են քաղաքականացվել և մտցրել քաղաքական դաշտ։ Դուք էստեղ տեսնում եք Մոսկվայում, այս լուսանկարում տեսնում եք Մոսկվայում Անաստաս Միկոյանը գնացքի մոտ, ի դեպ կասեմ, որ ես գնացքով և Ռադեկը և Զինովիևը ժամանեցին Բաքու և
չակերտավոր բոլշևիկ եւ արդեն կարմիր հեղափոխական Իսմայիլ Էնվերը կամ Էնվեր Փաշան։ Բոլշևիկները փորձում էին օգտագործել Էնվերին, որտեղ նա ուներ բավականին մեծ ազդեցություն եւ ինչպես կտեսնեք, այդ ժամանակ դեռևս ընտրություն կատարված չէր Քեմալի թե Էնվերի միջև, երկուսին իրար դեմ հակադրում են եւ փորձում են երկուսին էլ օգտագործել։ Շատ այլ բոլշևիկներ իհարկե կային, մասնակցում էին այս ամբողջի մեջ, սա հայտնի Ստասովան է, ինչով ասա կարևոր Ստասովան, որովհետեւ նա հետագայում գրեց, ինքը երկար ապրեց իր հիշողություններ եւ այլն, եւ սա շատ կարեւոր է հասկանալու ինչա տեղի ունեցել։ Բաքվում բացման խոսքով հանդես եկավ Նարիմանովը, ադրբեջանցի գրող, հասարակական գործիչ, հետագայում Ադրբեջանի 2021 թվականներին արտաքին գործերի նախարար, ապա նախարարների խորհրդի ղեկավար այդ ժամանակ, եւ հայատյաց, ինչպես մի ամեն մի ադրբեջանցին, անկախ ինքը բոլշևիկ է թե հակաբոլշևիկ, Նարիմանովին են պատկանում են խոսքերը, որ խոսքը Ղարաբաղի Արցախի մասն էր, ասում էր սպանեք մի քանի ռուս զինվորի եւ գցեք շարը հայերի վրա եւ դուք կտեսնեք ռուսները ինչ կանեն հայերի հետ։ Դե հիմա արդեն ավելի է վատացած վիճակը, առանց շարել ռուսները հայերի հետ վարվում են ոնց որ ուզում են։ Նարիմանովը հանդես եկավ բացման խոսքով որպես հյուրընկալ կող, և այդ բոլոր պատվիրակությունները արդեն ամսի սեպտեմբեր 1-ից սկսեցին ելույթներ ունենան։ Շատ հետաքրքիր էր Թուրքիայի, այսինքն Օսմանյան կայսրության մնացորդի մասնակցության հարցը։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Օսմանյան կայսրության պատվիրակությունը, ես հետագայում ցույց կտա, 3 մասի էր բաժանված։ Մի մասը այսրանք էին, ձախերը կամ կոմունիստները Մուստաֆա Սուբխի եւ Էրհեմ Նեջատի գլխավորությամբ, հենց այստեղ էլ արդեն բանից հետո, երբ որ 7-ին ավարտվեց Բաքվի արևելքի ժողովրդների համագումարը, սեպտեմբեր 10-ին ստեղծվեց այսպես կոչված Թուրքիայի կոմունիստական կուսակցությունը, նրանք անցան, մտան Թուրքիայի տարածք, ոգևորված, որ համաշխարհային հեղափոխություն պիտի բերեն, ոգևորված, որ ռուս բոլշևիկների եւ քեմալականների միջև ջերմ հարաբերություններ են, այն հույսով, որ իբրև պիտի սոցիալիզմ եւ կոմունիզմ հաստատեն նաեւ Թուրքիայի տարածքի վրա, բայց դա իհարկե այդպես չեղավ։ Ուրեմն իրենք 20 թվականի սեպտեմբերի վերջին մտան Թուրքիա, հալածվեցին եւ փորձ արեցին հունվարին դուրս գալ Տրապիզոնով նավով անցնել դեպի Բաթում։ Քեմալի հանձնարարականով, Մուստաֆա Քեմալը հանձնարարականով, Մուստաֆա Սուբխին եւ Էրհեմ Նեջատը եւ եւս 13 հոգի թուրքավարի մորթվեցին նավի վրա Սև ծովի մեջ եւ դիակները թափեցին ծովը, անկախ նրանից թե Քեմալը ինչ սիրո խոսքեր էր ասում ռուս բոլշևիկներին։ Սա տեղի ունեցավ արդեն 21 թվականի հունվարի 29-ին։ Սա կոմունիստական պատվիրակներն էին Բաքվի համագումարին արևելքի ժողովրդների։ Ուրեմն բացի այս թևը, եւս 2 թևով էր ներկայացված թուրքական պատվիրակությունը։ Մեկը հենց երիտ թուրքերն էին, Իսմայիլ Էնվերը, իսկ մյուսը Քեմալի ներկայացուցիչներ Իբրահիմ Թալի Էնգորեն, որը ներկայացնում էր ավելի այսպես կոչված նորերին։ Այս 3 մասի էր պատվիրակությունը բաժանված։ Ճիշտ է, պաշտոնապես միայն Մուստաֆա Սուբխին եւ նրա կողմնակիցներն էին, բայց երկուսի եւ Էնվերի եւ Թալի կողմից գրավոր ելույթներ ներկայացվեցին եւ ընթերցվեցին այդտեղ։ Այդտեղ ընթերցվեցին։ Սեպտեմբեր 4-ին դա տեղի ունեցավ 2020 թվականին, երբ որ Զինովիևը հայտարարեց, որ Բաքվում են գտնվում 2 ականավոր քաղաքական գործիչներ՝
եւ տվեց երկուսի անունը, շատ հետաքրքիր է ելույթների մեջ, թուրքերի ելույթների մեջ, թալի ելույթը ասում ես, ինչպես կոչեց հայերին, ինքը ասաց, որ թուրքերի դեմ են արևմուտքի կամակատարները, հայերին, դաշնակ հայերը եւ վենզելոսյան հույները. Վենիզելոսը հունական, հուն պետության վարչապետներ այդ ժամանակ. Իսկ հայերը ըստ իրենց կամակատար են եւ շարունակություն են այդ թալի ելույթի մեջ. Ասում եմ, անատոլիական հեղափոխությունը, հեղափոխականները շրջվեցին դեպի ծակող, ինչպես արևածակն է կարմիր հեղափոխության կողմը. Թուրքական շատ սիրուն քաղցր խոսքեր, թե հետագայում, ասինքն ինչ եղավ, արդեն ասացի ձեզ մի քանի ամիս հետո, հենց այս հեղափոխական կոմունիստներին Մուստաֆա Սուբխի գլխավորությամբ պարզապես մորթազեր ծարեցին. Ամեն պարագային թուրքերը լայնորեն օգտագործում էին ռուսական քաղաքականությունը բրիտանացների դեմ. Եթե Զինովիևը խոսում է Ղազավաթի սրբազան պատերազմի մասին առաջին հերթին բրիտանացների դեմ, բնականաբար սա ևս թուրքերին ցերեր տալիս։ Ընդհանրապես պետք է ասել, որ հայկական հարցը, հայերի անունը բարբերաբար շոշափվել է տարբեր ելույթներում։ Մշտապես հայերը քննության առարկա են եղել։ Նախ առաջինը ասացի, արդեն դրված էր Հայաստանի զավթման հարցը, պետք էր հիմնավորել տեղեկատվական դաշտում, թե ինչու սա դա տեղեմ։ Երկրորդը սա 1920 թվականի սեպտեմբերն է, սա այն ժամանակա, որ հայկական հարցը աշխարի թիվ 1, առանց չափազանցության թիվ 1 կարևորագույն քաղաքական հարցն էր։ Պատահական չի, որ սենց այդ ամիսներին, երբ որ Ազգեր լիգան դեկտեմբերին, 20 թվականի դեկտեմբերին սկսեց քննարկել առաջին պետության վերաբերող հարցը, այդ առաջի պետությունը դա Հայաստանի Հանրապետությունն էր։ Չեմ խոսում այն մասին, որ դե դրանից սեպտեմբերից մի ամիս առաջ 20 թվականի օգոստոս 10-ին Սևրի պայմանագիրներ ստորագրվել, դրա նախորդող ժամանակահատվածում մայիսից մինչև օգոստոս քնարկվել էր այդ փաստաթուղթը, նոյեմբերին Ուդրովիլսն իրավարար վճռերով 20 թվականը խիստ կարևոր վճռորոշ հարց էր, հայկական հարցը։ Դրա համար բոլորը գրեթե անդրադարձել են, բացի թուրքերից, բացի ռուսներից։ Օրինակ, դրանցից մեկն է Ջոն Ռիդը, ամերիկացի լրագրող, քաղաքական գործիչ, ամերիկյան կոմունիստական կուսակցության հիմնադիրներից մեկը։ Ես դեռ դպրոցում մեզ ստիպում էին կարդալ 10 days that shook the world, 10 օրը, որ ցնցեց աշխարհը, նրա գիրքը, որովհետև Ռուսաստանում փետրվարյան հեղափոխությունից հետո եկել էր ամրանը, 17 թվականին Պետերբուրգ էր եկել Ջոն Ռիդը, ռուսական նոր հանրապետության մասին գիրք գրելու եւ ռեպորտաժներ ներկայացնելու համար, եւ դարձել էր ակամայից ականատեսը, շատ հաճախ մասնակիցը, արդեն հոկտեմբերյան հեղաշրջման, եւ ինքը շարունակեց, մնաց մասնակցել, դարձավ Կոմինտերնի գործադիր կոմիտեի անդամ, բնականաբար արդեն նշեցի, մասնակցեց Բաքվի սեպտեմբերին կացած արևելքի ժողովրդների համագումարին, եւ ինքը ելույթի ժամանակ անդրադարձավ, բնականաբար հայերին չէր կարող չանդրադառնալ։ Ես նախորդ հաղորդումների ժամանակ, եթե հիշում եք, խոսել եմ հայ-ամերիկյան հարաբերությունների մասին, եւ դուք տեսաք, թե ինչքան սերտ են եղել։ Իհարկե դա անտեսել հնարավոր չէր, բայց բնականաբար Ռիդը պիտի խոսեր կոմունիստական տեսանկյունից, որ այո, օգնում ամերիկան հայերին, Հայաստանին, բայց դրա նպատակն է Հայաստանի հումքային ռեսուրսները օգտագործել եւ Հայաստանի էժան աշխատուժը օգտագործել եւ շահագործել ամերիկյան կապիտալիզմի համար։ Նախ առաջինը ասեմ, որ այդպիսի բան իհարկե չկար, անհետություն է, որովհետեւ
այդ 132 հազար որբերին, որ ամերիկացիները պահում էին, ում էին շահագործում։ Իսկ այն որբանոցում ո՞նց կարող է շահագործել։ Այո, այդ երեխաներին սովորեցնում էին տարբեր արհեստներ, մասնարապես աղջիկներին գորգագործություն, այո, նրանք գորգեր էին գործում, օրինակ հայտնի անց գործած գորգերից մեկի նվիրատվությունը հետագայում նախարարգահ Քուլիչին, բայց դա ասած շահագործում չէր, դա երաշխիքի նշան էր, կամ այդ նույն գորգերը վաճառքի էին հանվում եւ այդ գումարով հայ որբերն էին պահում, բայց դա ասած բոլշևիկյան տեսակետ է, որը սկիզբ դրվեց վերաբերմունքը նման օգնության աջակցության սկիզբ դրվեց հենց այդ տարիներին 19-20 թվականին, եւ ցավոք սխտի ամբողջ սովետական շրջանում սովետական պատմագրությունը նույն ոճի մեջ էր, այսինքն դե ամերիկացիք օգնում էին, բայց բավարար չէին օգնում, այ օգնում էին, որովհետեւ իրանք նպատակ ունեին աչք են դրել Հայաստանի հանքերի վրա եւ այլն, կարծեք թե առանց օգնելու չէին կարող այդ նույն հանքերին տեր դառնալ, ինչպես ռուսները հետագայում տեր դարձան առանց օգնելու։ Սա Ջոն Ռիդի, այսինքն տեսանքը կետն է խոսած, բացի Ջոն Ռիդից շատ կարևոր եմ համարում Միխայել Լազարևիչ Վելտմանի իր մականը Պավլովիչ, նրա ելույթը ինչու՞, այս գործիչը այդ տարիներին մինչև իր մահը, կարծեմ 26 թե 27 թվականին մահացավ, բավականին 27 թվականին մահացավ, բավականին ակտիվ քաղաքական գործիչ էր եւ արևելագետ, թուրքագետ, նա տարբեր ելույթներ ունի, գրքեր ունի գրած, որտեղ հենց ներկայացվում է համաշխարհային հեղափոխության տեսանկյունից եւ որպես հիմնական գործիք դիտարկվում էր իսլամական աշխարհը եւ Հայաստանը դիտարկում էր որպես խոչընդոտ այդ համաշխարհային հեղափոխության ճանապարհին։ Մի հատված նրա այդ ելույթներից, կարծեմ սեպտեմբեր 5-ի ելույթն է, օրինակ մարդը ճշմարտիտ բաներ էլ ասում, որ ասում է, որ Բաքվի գրավումը, երկուասյա գրավումը եւ տիրապետությունը թուրքերի կողմից այդ քաղաքի պատմության ամենասև էջերն են, նկատի ունի 18 թվականի սեպտեմբեր 15-ին գրավումը եւ այդ կոտորածները մինչեւ 18-ի վերջը եւ 4 հոկտեմբեր 30-ին Մուդրուսի զինադատարը կնքեցին եւ ստիպված պիտի դուրս գան։ Սա ճիշտ է, բայց միևնույն ժամանակ մեղադրանք Հայաստանի հասցեին, ասում է Հայաստանը ցանկություն ունի դառնալու միջերկրածովյան մեծ տերություն եւ տիրապետություն հաստատել այդ տարածքների վրա, որտեղ ինքը 50%-ից քիչ է, այսինքն հայերը ավելի քիչ էին, նկատի ուներ, սա 20 թվականի աշունն այդ ժամանակ, Կիլիկիայում հայերի վերադարձը, ֆրանսիացիների տիրապետությունը Կիլիկիայում եւ հնարավորությունը Կիլիկիայում ֆրանսիացիների հովանու ներքո հայկական որոշակի ինքնավարության ստեղծում։ Ինչու էր այս մարդեւ շատ շատերը դեմ հայերին, շատ պարզ պատճառով, ավելի վեր ես ուզում եմ ցույց տալ, որ ասում է, որ հայերին օգնում են, որոնց նպատակն է պահպանել այս երկրներին որպես խոչընդոտ, որպես պատվար, որպիսի մեր հեղափոխություն, նկատի բոլշևիկյան հեղափոխություն չտարածվի Կովկասից դեպի հեղափոխական Թուրքիա, Իրան եւ Հնդկաստան։ Այսա մացելա 1927-ին եւ ըստ էության մինչեւ 1927 թվականը, ուզում եմ հիշեցնել, որ ռուս բոլշևիկյան քաղաքական հիմնական գիծը մայրուղին այն էր, որ համաշխարհային հեղափոխություն պիտի հաղթի։ Այն ժամանակ չկար մեկ երկրում սոցիալիզմի կառուցման մասին հետագա թեզը, ստալինյան թեզը, այն ժամանակ մարքսիզմը ճշգրում էր այն գաղափարը, որ պիտի լինի համաշխարհային հեղափոխություն։ Եվ հայերը, որոնք ռուսական կայացության ժամանակ դիտվում էին որպես ռուսներին աջակից ուժ, արդեն հեղափոխությունից հետո սկսեցին դիտվել որպես խոչընդոտ համաշխարհային հեղափոխության տարածման ճանապարհին։ Սա ի պատասխան նրանց, որոնք փորձում են ներկայացնել այ հայերը, որ լեզու գտնեին, այ հայերը, որ սան են, չկար
հայերը դատապարտված էին։ Այն պահին, երբ որ ռուսները որոշեցին, որ պիտի գնան համաշխարհային հեղափոխության եւ բնականաբար հիմնական գործիքը միջոցը իսլամական աշխարհն է, իսլամն է եւ Ղազավատը վերջացավ, հայերը արդեն ճշտամի էին ռուսներին։ Հետևաբար մեզանով պայմանավորված չէր։ Բայց դա իհարկե կային մարդիկ բոլշևիկներ, որոնք փորձում էին համագործակցել, մասնարապես Կոստանյան Հայկազը այդ ժամանակ, որ հետագայում դարձավ Հայաստանի Կոմկուսի առաջի քարտուղարը, նա ընտրվել էր այս համագումարի նախագահության անդամ, իհարկե ինչպես վայլա ամեն մի իսկական բոլշևիկի, նրան ևս գնդակը արեցին 38-ին, Ավիս Նուրիջանյանն էր բավականին ակտիվ այդ ժամանակ, հիշենք Ավիսը այն մարդկանցից մեկն էր, որ հայ հեղկոմի անդամ էր, որ հետո Սարգիս Կասյան, Մռավյան եւ այլոց հետ միասին ռուս-թուրքական 11-րդ բանակի գլուխն անցած եկան տապալեցին Հայաստանում իշխանությունը։ Հիմա Ավիս Նուրիջանյանը ինչով է նաեւ կարևոր, որ երբ որ սեպտեմբեր 7-ին ստեղծվեց այդ արևելքի ժողովրդերի համակոմարի կողմից ստեղծվեց առանձին գործադիր մարմ, կոչվում էր Սովետ պրոպագանդի Իդեյստվ նարոդը Վաստոկը, արևելքի ժողովուրդների քարոշչության եւ գործողությունների խորհուրդ, 47 հոգի մարդ ընտրվեց դրա կազմում, որոցից մեկը Ավիս Նուրիջանյանն էր։ Ավիսը մի տխրահարչակ անձան, ախքին դաշնակցական, հետո թունդ հակադաշնակցական, թունդ կոմունիստ եւ այլն, դե բնականաբար նորից 37 թվին կարծեմ անգամ չգնդակարեցին, բանտում ծեծելով սպանեցին եւ այլն, դա ինչպես միշտ լինում է, այսինքն սա Ավիսը եւս։ Ուրեմն այդ ժամանակ որոշվեց, որ այդ խորհուրդը պիտի հրատարակի տարբեր ամսագրեր, տարբեր պարբերականներ, որոնցից մեկը Նարոդի Վաստոկը կոչեցյալներ, երեք լեզվով պիտի լիներ եւ շատ-շատ ահագին նյութեր տպվեց, մասնաճյուղեր պիտի բացեին նաեւ Տաշկենտում, ասեմ որ Զինովյևը փակման խոսքում սեպտեմբեր 7-ին 1920 թվականին ասաց, որ ամեն տարի պիտի գումարենք հերթական համագումար, իսկ այդ խորհուրդը ղեկավար կազմը 47 հոգին ամեն երրամսյակը մեկ պիտի հանդիպեն, որպեսզի կոորդինացնեն իրենց գործողությունը, խոսքի ինչի մասն է, խոսքը կրկնում եմ, համաշխարհային հեղափոխությունը աշխարհով մեկ տարածելու, որտեղ հիշեք զինանշան են ամենասկզբում, որ ցույց տվեցի, որից հետո դա դարձավ ՍՍՄ նաև զինանշանը, պետական գերբը, դա աշխարհն էր, գլոբուսը վրեն մուրճ ու մանգաղը, աշխարհում ռուսական տիրապետության հաստատումների հարկը, բայց ապազգայնական տարազով եւ համաշխարհային հեղափոխության ու պրոլետարիատի իշխանության անվան տակ։ Հիշենք, որ քաղաքական նպատակները միշտ էլ եղել են ծխած ազգույթի տակ, որոշ ժամանակաշրջանում դա կրոնական տիրապետության կոգիտական դեսեք է, որոշ ժամանակաշրջանում նման, ինչ որ կոմունիստական, սոցիալիստական գաղափարների անվան տակ։ Եվ իր ամփոփիչ խոսքում Զինովյևը մի շարք հետաքրքիր բաներ ասեց, ես ուզում եմ կարդալ եզրափակիչ խոսքում ասած այս խոսքը, այստեղ հաճախ են խոսում Հայաստանի մասին, ասում է Զինովյևը, չկա Միացյալ Հայաստան, կա մի կողմից բանվոր գյուղացիական Հայաստան, որին մենք մեր եղբայրական ձեռքն ենք մեկնում, իսկ մյուս կողմից մզովյալ, դահիճ, դաշնակցական, բուրժուական Հայաստանը, բուրըն ծափարություններ, սա հատված է նրա ճարի սղագրությունից։ Բայց սա այդքան սոսկալի չի, վերջո Զինովյևը հիմա բոլշևիկ էր, ռուս հրեական ծագման բոլշևիկ էր, ինչի՞ պիտի սիրտը ցավար հայերի համար։ Ավելի սոսկալին Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմի առաջարկած բանաձևն է, որը հիմնվեց արդեն ընդունված բանաձևերի վրա։ Ինչ է առաջարկում Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, սազում շեշտել այն կուսակցությունը, որի ղեկավարներին անկախ Հայաստանում հուշարձան են դնում, Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմը ինչ այդ առաջարկում, Հայաստանի Հանրապետության հաղթանակը Թուրքիայի նկատմամբ կնշանակի մերձավոր արևելքում իմպերիալիզմի ուժեղացում,
եւ կվտանգի հեղափոխության հաղթանակը Անդրկովկասում։ Եվ ընդհակառակն Հայաստանի Հանրապետության պարտությունը կարագացնի ինչպես ողջ Անդրկովկասի, այնպես էլ ամբողջ արևելքի խորթայնացումը։ Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմը հանդես էր գալիս Հայաստանի պարտության օգտին։ Եվ այս կուսակցության գործունեության դեռևս գնահատական տրված չի։ Շարունակում են մնալ այս կուսակցական գործիչների անուններով բազմաթիվ բնակավայրեր եւ փողոցներ, ավելին կրկնում եմ, անկախ Հայաստանում Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջի դեմքին արձան են դնում Հայաստանի մայրաքաղաքի մեջ։ Այն կառույցնա, որը հանդես է եկել եւ սա միակը չի, փաստաթղթերը կան մասնավոր թրուցիկները Հայաստանի պարտության կոչով։ Արևելքի ժողովրդների վերաբերյալ վավերագրական ֆիլմ նկարահանվեց եւ այդ ժամանակ Հերբերտ Ուելսին, բրիտանացի անգլիացի գրողի, որը ուներ այսպես մի ամտություն հավատալու բոլշևիկներ, նրան տրվեց իբր թե գովալու գովազդ ապավելի համար եւ հիմա իր գնահատականն եմ ուզում կարդալ արևելքի ժողովրդների համակումարի վերաբերյալ Հերբերտ Ուելսի, պրոկոմունիստական տրամադրված մարդու։ Հուսով եմ, որ ես չեմ վիրավորում ընկեր Զորինին, ընկեր Զորինը Զինովիևներ, ում հանդեպ անկեղծ բարեկամության զգացում ունեմ, եթե խոստովանեմ, որ չեմ կարող լուրջ վերաբերել նրա Բաքվի համագումարին, դա դիմակահանդես էր, թատերական ներկայացում, գունեղ բեմադրություն։ Это был карнавал, театрализованное зрелище и красочная инсценация. Այ սա է եղել Հերբերտ Ուելսի գնահատականը։ Բայց կարծում եմ, որ ամենաճիշտ գնահատականը արևելքի ժողովրդների առաջին համագումարը տվել է այդ համագումարի մասնակից հայտնի բոլշևիկ Բուխարինը, որը եկավ ու Լենինը հարցրեց. Ինչ կարծիք ես, նա ասաց. Վլադիմիր Իլիչ, մի ռազմուձիլի չուդովիշչը. Վլադիմիր Իլիչ, մենք արտնացրինք հրեշին։ Այո, իրենք արտնացրին հրեշին, հետագայում ավելի ու ավելի խորացրեցին, ֆինանսավորելով, աջակցելով ծայրահեղ հետամնաց քաղաքականացված իսլամը, սա շփոթել դավանանքի ու հավատի հետ։ Այսինքն դա քաղաքականացվեց եւ գցեցին աշխարի ճանը։ Ինչեր ասում հրեշին արտնասեր, որտեղ Բուխարինն հասկանում էր, որ սա հանգեցնելու է հենց Ռուսաստանի կործանմանը։ Բաքվի 1920 թվականի սեպտեմբեր 1-ից 7-ը տեղի ունեցած արևելքի ժողովրդների համագումարը առաջին հերթին ուղված էր Հայաստանի դեմ եւ հանգեցրեց Հայաստանի կործանմանը, բայց մեծ առումով նա արևելքում բերեց մի չհիմնավորված, այսպես կոչված հեղափոխական պայքարի տասնյակ հազարավոր, եթե ոչ միլիոնավոր մարդկային կորուստներով, տառապանքով եւ առ այսօր լրջագույն խնդիրների ստեղծումով աշխարի համար ապակայունացմամբ։ Այսքանը, շնորհակալություն, ցտեսություն։